Ես Վարդուհի Հարությունյանն եմ, ձեզ ողջունում եմ Եգիպտոսից։ Եվ այսօր մի երկու բառով կխոսեմ, թե ինչով եմ ես զբաղվում։ Ես արդեն 6 տարի է, ինչ համագործակցում եմ ՖԱԲԵՐԼԻԿ ընկերության հետ, զբաղվում եմ ցանցային մարքեթինգով։ Այո, այո, ցանցային մարքեթինգը, որը շատ դրիտ մոտ վախ է առաջացնում։ Բայց ես մի երկու բառով հիմա կխոսեմ, դուք ինքներդ կհասկանաք, որ ցանցային մարքեթինգը այսօր շատ մեծ հնարավորություններ է տալիս եւ շատ շատերի։ Մեծ ցանցային մարքեթինգը ունենալ տարիների փորձ, ունենալ ինչ-որ գիտելիքներ հատուկ, պետք է ընդհանրապես հասկանալ, ինչ ուրիշ ներկայացնում։ Ցանցային մարքեթինգը հենց մեր առօրյան է, հա, որով մենք զբաղվում ենք։ Մենք ամեն րոպե առանց հասկանալու, առանց պատկերացնելու մենք զբաղվում ենք ցանցային մարքեթինգով։ Օրինակ բերեմ, հա, եթե դուք գնում եք որևէ խանութ, տեսնում եք հիանալի մի պայուսակ կամ կոշիկ, չէ՞, զեղչեր, տալիս եք և ինչ եք անում, ինչ-որ մի բան գնելուց հետո ներկայացնում եք ձեր ընկերուհուն, ծանոթներին, ճիշտ է, ահա դա հենց ցանցային մարքեթինգ է, դուք պատմում եք հրեա խանութի զեղչերի մասին, բայց դրա դիմակայությունը միայն ու միայն խանութի տերը։ Իսկ մեզ մոտ մի փոքր այլ է, հա՞, դուք հասկանալով այդ ամեն ինչը կատարելու եք, պատմում եք ծանոթներին, հարևաններին և անծանոթներին մեր մարքեթինգի մասին, մեր ընկերության, հա, մասին, և դրա դիմաց ունենում եք մեծ գումարներ, դուք պետք է գրում ազատություն, այլ օրինակ հիմա բերեմ ինձ, ես հիմա գտնվում եմ Եգիպտոսում, բայց իմ աշխատանքը չի տուժվում դրանում և ոչ ոք չի տուժվում, որտեղ ունենք բավականին մեծ քանակությամբ հաջողության հասած արդեն իսկ լիդերներ, տնօրեններ, և իրենք իրենց գործը կատարում են իրենք իրենց համար, այնպես չի, որ իրենք ինչ-որ գործողություն են կատարում մեզ համար, իրենք կատարում են իրենց գործողությունը, իրենք ունեն իրենց մեծ գումարները, իրենք իրենց համար են շահույթ ստանում և այդ ամենից նաև շահույթ են ստանում ես, որովհետև ես, այսինքն, չի կարելի համեմատել այլ ընկերությունների հետ, եթե դուք ինքներդ համեմատեք, կհասկանաք, որ այո, առավելություն կա ՖԱԲԵՐԼԻԿ ընկերությունում, հա, ցանցային մարքեթինգում, որ ինքներդ ձեզ համար է ցանկացած գործողություն կատարում, դուք չեք կատարում որևէ բան, որպեսզի ինձ շահույթ տաք, հա, դուք կատարում եք ձեզ համար, դուք ձեր կերպում ձեր ազատությունը, ֆինանսապես ազատ լինելը և նույն հաջողության փորձը, այսինքն մեր գործում, եթե ես ցանկանում եմ ինչ-որ հաջողության հասնել, ես օգնում եմ ձեզ, դուք բարձրանում եք և նույն հաջողության բարձրանում եմ ես։ Ահա սա է ցանցային մարքեթինգը։ Ես ինքս նստած եմ ասենի կողքին, բոլորը լողանում են իրենց առօրյան են անցկացնում, իսկ ես ահա աշխատում եմ։ Սա է ցանցային մարքեթինգը, բոլորի խորհուրդ եմ տալիս, հասկացեք ինչ է իրենից ներկայացնում, մի կրկներ ձեր ծանոթ հարևան բարեկամների կարծիքը, որ նույնիսկ իրենք էլ չգիտեն, հա, դա ինչ է, ուղղակի լսել են իրենք էլ իրենց ծանոթներից կամ ինչ-որ մեկը փորձել է ինչ-որ նման չի ստացել, հիշեք, բոլորը չեն կարող, իսկ եթե ով կարողանում է, հենց դուք եք լիդերը, դուք տարբերվեք բոլորից, դուք հասկացեք, փորձեք և տեսեք, որ ամեն բան հնարավոր է, ոչ մի բարդություն, ոչ մի դժվարություն, թե ինչ, ինձ թվում է այս կանը բավական է, այսօրվա համար, և եթե հարցեր առաջացան, դիմեք, սիրով կօգնեմ, կմանրամասնեմ և կհասցնեմ հաջողության, եթե դուք ցանկանում եք, հիշեք, ամեն բան հնարավոր է, շնորհակալություն, ձեզ հետ Վարդուհի Հարությունյան։